Թող փառավորվի Տեր Հիսուս Քրիստոսի անունը, սիրելի եղբայրներ, քույրեր, որ այսօր եկել ենք Տիրոջ տուն, ես խնդրում եմ, որպեսզի մենք մաքրենք մեր մտքերը այն բոլոր խնդիրներից, հոգսերից, մեր միտքը բերենք Աստծո առաջ մեր սրտերի հոգիների հետ միասին, սիրելիներ, որպեսզի հասկանանք Աստծո խոսքը, թե այսօր ինչը Աստված մեզ համար պատրաստեմ, ինչ Աստված ուզում է այսօր մեզ հետ խոսի, որովհետև մենք եկել ենք մեր սխալներից ուղվելու, Տիրոջը փառավորելու, լցված գնանք մեր տները, փառք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Ես ուզում եմ Հայտնության երկրորդ գլուխ 24-25 համարները այսպիսի խոսքեր կա գրված, ես ուզում եմ կարդամ. Պահիր ինչ որ ունես, մինչև ես գամ, և 25 համարեմ արդեն նշմա, նա որ հաղթում է և իմ գործերս մինչև վերջ պահում է, նրա համար շատ օրհնություններ կա, նրա համար հավիտենական երկնքը Աստված ունի, չլսված ու չտեսնված բաներ պահված, որ մեր դերլաուղեղները չի հասնեն, որ մենք պատմենք դրա մասին։ Եղբայրներ, քույրեր ջան, ի՞նչ ա նշանակը պահել։ Գիտեք, մենք շատ ենք լսել, երբ որ խոսում ենք աշխարհի մարդկանց հետ, երբ որ խոսում ենք ցանկացած մարդու հետ, խոսում ենք, իրանք ասում են «Փառք Տիրոջը, մեռնեմ Աստծուն, մենք սիրում ենք Աստծուն, մենք հավատում ենք Աստծուն», այդպիսի մարդ կարծես թե չկա էլ, որ որևէ մեկը Աստծուն անարգի, տենց մարդ չկա, ես չեմ լսել այդպիսի մարդ, բայց հետաքրքիր ա, դրանով մենք պահում ենք այդ խոսքը, թե չենք պահում։ Ինչ ա նշանակը պահել, եղբայրներ, քույրեր ջան, մենք լսում ենք, բոլորն է լսում են, բոլորն է կարդում են, բոլորն է գիտակցում են, մեզանից ավելի շատ են լսում, երբ որ կարդում ենք Մնասների առակը Ղուկաս 19-րդ գլխի մեջ, մեզ բոլորիս քաջ հայտնի է այստեղը, ասում ա, որ մի մարդ օտար երկիր գնաց և կանչեց իրա ծառաներին և ամեքին մնասներ տվեց, երբ որ վերադարձավ, ինքը պահանջեց այդ մնասները, ասավ, բերեք տենամուր այդ մնասները, ինչ է կարե, և նրանցից մեկը գործել էր, ասավ, քեզ այսքան թագավորություն, այն մյուսը գործել էր մի քիչ-քիչ, քեզ այսքան, և գիտեք հետաքրքիրը որն ա, որ այն երրորդ անձնավորությունը ասում ա, ես պահել էի քո մնասը, հիմա Աստված ասում ա, պահեք, ինչ որ ունեք, հիմա այս անձնավորությունը եղբայրներ, քույրեր, պահել էր այդ մնասը, հետաքրքիր ա շատ, բա եթե պահել էր այդ մնասը, այն էլ ինչ ձև էր պահել այդ մարդը, հաշկինակի մեջ ծրարել էր, սիրուն դրել էր հողի տակ, հողն է վրեն լցրել, որ հանկարծ ոչ մեկը չկպչի դրան, հիմա եթե Աստված ուզում ա, որ մենք պահենք, բա ինչի ես մարդուն ասավ չար, ծուլ և անպիտան ծառա, դու չես պահել իմ խոսքը, շատ հետաքրքիր ա, մենք եղբայրներ, քույրեր, պահել հասկացողությունը այսօր ցավոք սրտի, մենք այսպես ենք մտածում ու այսպես ենք անեմ, շատերս մտածում ենք, որ մենք որևէ բանի հետ գործ չունենանք, գանք պաշտամունքի, նստենք, լսենք խոսքը, մեր տուն մարդ կգա կընդունենք, չի գա չենք ընդունի, մեզ մնացածներից մի քիչ առանձնացրած կպահենք, հարևանից նման չեմ, փարիսեցու նման, այն մեկի նման չեմ, այն մեկի նման չեմ, ես Աստծո խոսքը պահում եմ, ես ուզում եմ մի ուրիշ տեղ կարդամ, որպեսի ավելի լավ հասկանանք, Նաոմի մարգարություն երկրորդ գլուխ առաջի համարից պիտի կարդամ, և Նաոմի մարգարություն երրորդ գլուխ 14 համարը, խորտակողը քու երեսի դեմ ելավ, պարիսպը պահպանե, ճամփան դիտե, մեջքդ ուժովացրու և բոլոր ուժդ վրա հավաքե, շատ հեշտ հարց ատրված, շատ հեշտ բան ասեմ, ժողովուրդ ջան, պարիսպը պահպանե, ճամփան դիտե, եկանգնել ենք ճամփան դիտում ենք, թշնամին գալիս ա, մենք եկանգնել ենք ճանապարհը դիտում ենք, ուժովացել ենք, ուժեղացել ենք, ի՞նչ պետք ա անենք, եղբայրներ, քույրեր ջան, մենակ դիտելով էղնը մա,
մենակ նայելով պարեսպի գլխին կանգնելով եղնմա, պետքա 14 խոսքնեք արդան, որպեսի ավելի պարզ եղնի։ Պաշարումի համար քեզի ջուրեր քաշե, բերդերը տամրացրու, ցեխի մեջ մտիր ու կավը կոխե, և աղուսի փուրը նորոքե։ Ամենա դժվար բանը ստեղ ասեմ, ասեմա, որ պետքա մտնես ցեխի մեջ ու կավը տրորես, պաշարումիդ համար պիտի ջուրեր քաշես։ Այսօր եղբայրներ, քույրեր ջան, ես ուզում եմ նայենք մեր ամանների մեջ ջուր կա թե չկա, մեր ամանների մեջ յուղ կա թե չկա։ Գիտեք, 10 կույսերի առակ երբ որ բերեմա, այն 5-ին ասումա, որ իրանց ամանների մեջ յուղ էին վերցրե, չի ասեմ ինչքան յուղ էին վերցրե, բայց պետքա վերցնենք, բոլորին նույն ձևով չի չափվում, եղբայրներ, քույրեր։ Ամեն մարդ պետք է իրա ունեցածի համաձայն պահի իրանը։ Այսօր մենք չենք ուզում մտնենք կավի մեջ, ինչի համար մտնենք կավի մեջ, կավը տրորենք, ցեխոտվենք, ինչի համար ցեխոտվենք։ Ես հիշում եմ փոքր ժամանակվանից, երբ որ սարն էին գնում տատիս պապիս այդ մոտ, այդտեղ 3 ամիս մնում էինք դպրոցական արձակուրդներին, կավոտ տեղեր կային, այդ կավից վերցնում էինք բաներ, էինք ինչ որ սարքեմ ու դնում էինք, որ չորանա, որ հետներս ասում ենք սիրուն բան սարքենք, կբերենք։ Գիտեք, տենց է չբերեցինք, որովհետև այդ կավը ճաքում էր, երբ որ չորանում էր։ Եվ հետո ես հետո իմացա շատ, որ պետքա կավը անպայման տրորվի, կավը պետքա հունցվի, պետքա ինքը լավ հունցվի, որ գա մի այնպիսի աստիճանի, որ ինքը էլ չճաքի։ Եվ շարունակություն ունի, եղբայրներ, քույրեր, հոնկրակը քեզ պիտի ուտե, սուրը քեզ պիտի կտրտե, սա Աստծու խոսքը պահելն է, եղբայրներ, քույրեր ջան, սա ես չեմ խոսում ինչ-որ պատերազմների մասին, Աստծու խոսքը ասում է, որ եթե դու ուզում ես պահես, այն մնասը մի տանի դնի հողի տակ, մի ծրարի, դա պահել չի, այդ ձևի պահելը, Տերը գիտեք դրան ինչ ասեմ, դու անպիտան մարդ ես եղել, դու չար ծույլ ծառա ես եղել, դու չես ուզեցե եկեղեցին ավելի առաջ գնա, դու չես ուզեցե եկեղեցու եղբայրների, ծառայողների կողքին կանգնես, ինչի համար, տալ ես, պահել ես քո ունեցածը, դու ասել ես իմ կոպիտ ասած բերանը սրբեմ ու ղրախ կանգնեմ, ինչ կեղնի կեղնի, լատենանք վերջը ոնց պտի եղնի։ Բայց Աստված մեզ համար գործ ա տվել, տեսեք ինչ ասեմ Պողոս առաքյալը, ես տնկեցի, Ապողոսը ջրեց, բայց աճացնողը Աստված ա, եթե ամբողջը Աստծո ձեռքերին ա, եղբայրներ, քույրեր ջան, բայց ինչի Աստված ասեմ, թող Պողոսը ջրի, թող Ապողոսը տնկի։ Մենք օրինակը ունենք, երբ որ Աստված հրամայեմ ա դդմենին առանց հովնանի որևէ ջանքի, դդմենին ինքը դուրս եկավ, ինքը հով արավ, ինքն է վերջում չորացնել տվեց, Աստված ամեն բան կարա անի, առանց մեր անելու ինքը ամեն բան գիտի, անեմ ա ժողովուրդ ջան, բայց Աստված ուզում ա, որպեսի մենք ինչ անենք, մեկը ստնկենք, մեկը ջրենք, Աստծո խոսքը պահելը սա ա, երբ որ մարդը լսում ա ու կատարեմ ա, եղբայրներ, քույրեր, Աստծո խոսքը լսելը կամ իմանալը, դա ոչ մի բան չի նշանակում, որ մենք ինչ-որ հոգևոր մարդիկ ենք, եթե ես ու դու չենք անեմ այդ բանը, մեր ամանների մեջ յուղ չի գա, եթե ես ու դու չունենք արած որևէ բան։ Հայտնության 3-րդ գլուխ 11 համարի մեջ նորից հիշեցնում ա, ունեցածդ ամուր բռնե, որպեսի մեկը չառնե քո պսակը։ Այսինքն հնարավոր ա, որ որևէ մեկը մեր պսակը առնի, ով պտի այդ առնողն եղնի։ Ես ուզում եմ մի տեղ էլ հիշեցնեմ Սուրբ գրքից, Սաղմոս 139-ի մեջ հետաքրքիր խոսքեր կա գրված, ուզում եմ կարդամ այդ տեղը։ Քո աչքերդ իմ անկատար կազմվածքը տեսան, ու անդամներուս բոլորը քո գրքիդ մեջ գրված էին, որոնք ժամանակին պիտի կազմվեին, երբ դեռ անոնց մեկը չկար։ Եվ ուզում եմ մի հատ օրինակ բերեմ, երբ որ հայտնության մեջ գրված ա և Դանիելի մեջ գրված ա, որ բացվեցին գրքերը և կյանքի գիրքը,
Այսինքն բացի կյանքի գիրքը էլի գրքեր կային բացված ժողովուրդ ջան։ Այդ ինչ գրքեր էին։ Այդ ինչ, ասենք, գրքեր պիտի բացվեն, եւ այս Սաղմոսի մեջ հիշեցնում է, որ Աստված մինչեւ իմ կազմվածքը, իմ ծնվելը արդեն ինձ համար գծած ունի մի հատ ճանապարհ, եղբայրներ, քույրեր, որ ես պետքա Աստուքի խոսքը կատարելով համօրնություններ վայելեմ, համ Աստծո կամքը կատարեմ, համ կրակի մեջով անցնեմ, մաքրվեմ, որպեսի տեղ հասնեմ։ Բայց մի հատ ուրիշ գիրք էլ կա, որ սա ես որ ասում եմ, եղբայրներ, քույրեր ջան, ես սա ես եմ ասում, իմ հասկացածն եմ ասում, սա ուղղակի օրինակը բերեմ եմ, որ մենք հասկանանք։ Եվ մի ուրիշ գիրք էլ կա, որը ես եմ ապրեմ։ Այսինքն, Աստված ինձ համար գծել է մի ճանապարհ, Աստված ինձ տվել է խոստումներ եւ ասում է՝ «Պահիր այս խոստումները»։ Եվ եթե դու պահես այս խոստումները, դու պետք է հասնես հավիտենական այն վայրը, որտեղ Աստված է եւ ինքը քեզ դիմավորելու է։ Եվ նրա մեջ հետաքրքիր բաներ կան, կրակի մեջ մտնել կա, հալածանքներ կա, նեղություններ կա, դժվարություններ կա, կորցնել կա, ընկնել կա, գիտեք, պայքարել կա, վնասվել կա, բայց մի հատ ուրիշ գիրք ենք մենք մեզ համար սարքել, որ դուրս է, այսպես ասած, Աստծո սցենարից, գիտեք, աշխարի մեջ այսպես դերասաններ կան, ու լավ դերասանները նրանք են կոչվում, ովքեր որ սցենարից դուրս իրանք ինչ որ բաներ են անում, այսինքն որ գրված չի դա սցենարի մեջ, բայց իրանք այդ ամեն ինչը անում են, մեկ էլ ասում են, սա սցենարի մեջ գրված չէր այս բանը, բայց այս մարդն էս լավ է դերը խաղած, որ սա ավելի լավն է, այս դերասանի անունը բարձանում է։ Եղբայրներ, քույրեր, մենք դերասաններ չենք, մենք չենք կարա Աստծո գրված խոսքից դուրս մեզանից բաներ հնարենք, մեզանից բաներ ապրենք ու ասենք մեզ սենսը հարմար։ Սա չի գովեմ, այսպիսի դերասանները ուղիղ դժողք են գնալու, եթե մենք չենք կատարեմ են, որ գրված է, ու ես մտածում եմ, ասում եմ, բայց այդ գիրքը որն ա տենած, որ Աստված մեզ համար գրել ա, ու ես գիտեք ինչ հասկացա, ժողովուրդ ջան, սա ավետարանն ա, սա Աստվածաշունչն ա, որ ամեն օր ինձ ցույց ա տալի այդ ճանապարհը, ասում ա, ես քեզ համար մի հատ գիրք եմ գրել 66 հեղինակի օգնությամբ, Սուրբ Հոգուներ շնչանքով, ես քեզ համար մի հատ ճանապարհ եմ գծել, դու պետք անցնես այդ ճանապարհը։ Ես ուզում եմ կարճ օրինակներ բերեմ, մեկը գրված է 3-րդ թագավորած 11-րդ գլխի մեջ, 37 համարի մեջ, երբ որ Սողոմոնի որդի Ռոբովամը չկատարեց ժողովրդի ուզածը, եւ Աստված Հերոբովամ անունով ծառային ասա, որ ես 10 թագավորությունը քեզ եմ տալու, տեսեք նրա տված խոստումը ինչ ա, քեզ պիտի առնեմ և սրտիտ ուզածի պես թագավորություն պիտի ինես, և Իսրայելի վրա թագավոր պիտի ըլլաս, եթե իմ բոլոր պատվիրանքները հնազանդություն ունես, և իմ ճամփաներուս մեջ քայլես, և իմ ծառայիս Դավիթի իրացի պես իմ կանոններս ու պատվիրանքներս պահելով իմ արջևս ուղիղ եղած ունես, այն ատեն ես քեզ հետ պիտի լամ, և քեզի մնայուն տուն մը պիտի շինեմ, ինչպես Դավիթին շինեցի, և Իսրայելը քեզի պիտի տամ։ Դա տեսեք ինչ խոստում ա, Իսրայելը քեզ պիտի տամ, սրտիտ ուզածի պես թագավորություն պիտի անես, ինչ էր գծել Աստված Հերոբովամի համար, մի ծառայի համար, որը նստել էր Սողոմոնի որդու տեղը, և պիտի թագավորություն աներ։ Եվ տեսնում ենք, որ Հերոբովամը իր համար մի հատ ուրիշ գծագիր գծեց, իր համար երկու քաղաքների մեջ հորթեր դրեց, ասավ, «Սենց պիտի պաշտեմ ես Աստծուն, սենց պիտի պաշտեմ Իսրայելի Աստծուն»։ Եվ Աստված քանդեց այդ թագավորությունը, Հերոբովամը չգնաց Աստծո ճանապարով։ Հուդայի համար գրված ա Գործ Կառաքելոց առաջի գլուխ 17 համարի մեջ, Պետրոս առաքյալն ասեմ, «Վասնզի անիկա մեզի հետ էր, մեր համրանքի մեջ էր, և այս պաշտոնից էլ բաժին ուներ»։ Բայց ինքը ընտրեց այդ ճանապարը։ Եղբայրներ, քույրեր ջան, Աստված այսօր մեզ ասում ա, պահիր այն ինչ որ ունես,
Այդ պահելը չգնալն է մեր տներեմ նստենք, ասենք մենք պահում ենք։ Մեզանից ամեն մեկին Աստված պիտի ասի, ինչ ես արել։ Դու կարաս քո պսակդ պահես, կարա ուրիշը քո պսակը վերցնի, քանի որ դու չես անեմ, վերցվի եւ տա ուրիշին։ Մենք պետք է գնանք Աստծո գծած ճանապարով, եղբայրներ քուրեր։ Ինչքան էլ եղնի կրակների մեջ, տեսնում ենք Սեդրակը, Միսակ, Աբեդնակովը անցան կրակների մեջով, Տերը նրանց հետ էր, Աստծո որդին իջել էր կրակների մեջ։ Անցնում ենք ջրերի միջով, Եսայի մարգարության 42 գլխի մեջ հիշեցնում է, անցնես այդ ճանապարով, 43-ի մեջ հիշեցնում է, անցնես այդ ճանապարով, ջրերով, կրակներով, ես քեզ հետ պիտի լինեմ, բայց դու պիտի անցնես այդ ճանապարով, սա է ճանապարը, եղբայրներ, քույրեր ջան։ Մենք ուրիշ մեզանից չհնարենք աստվածպաշտություն, մենք չթեթևացնենք այդ գործը, չասենք, որ ես չեմ անեմ, այն մեկը պետք է անի, իմ գործը սա է, ամեն մեկս պետք է տրորենք այդ կավը, ամեն մեկս պետք է ցեխոտվենք։ Եվ տեժն ամաքրողը, ասում է, եվ տեսա մեզ քահանապետ Հեսուին, չէ, նրա հագին ինչ էր, կեղտոտ հանդերձներ էր, ինչի համար էր այդ հանդերձները կեղտոտ, որովհետև Հեսուն պատերազմ էր տալի, կռիվ էր տալի, ինքը ցեխոտվել էր, ինքը կեղտոտվել էր այդ գործի մեջ, բայց ինքը անեմ էր Աստծո գործը, եւ գիտեք ինչ տեղի ունեցավ, ասավ հանեք նրա վրայի այդ ցնցոտիները, այդ կեղտոտ շորերը հանեք եւ նրան մաքուր հանդերձներ հագցրեք եւ նրա գլխին դրեք այդ խույրը, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված ունի այդ պսակը մեզ համար պատրաստած։ Ես չեմ ուզում երկարացնեմ, եղբայրները կշարունակվեն, պետք է կանգնենք աղոթքի ու տիրոջ առաջ գանք, եղբայրներ, քույրեր, ոչ մեկին մեկ նայի, որևէ մեկին համեմատություն, մեկ անի, մեր սխալը դա է, որ մենք նայում ենք այն մեկի համեմատ, ուզում ենք մենք դրանով շտկվենք, ոչ եղբայրներ ջան, քույրեր ջան, մեզ համար Աստված գրել է մի հատ ճանապարհ, սա է մեր ճանապարհը, նայենք Քրիստոսին, նայենք Աստծո խոսքին, ուղենք մեր սխալները, ուղենք մեր ճանապարհը, և գործենք տիրոջ գործը, ինչքան էլ եղնի դժվար, ինչքան էլ եղնի մեզ համար անհաճելի, սա տիրոջը հաճելի է, փառավորվի մեր տիրոջ անունը։